Այսօր Երևանից մինչև Փարիզ անբաժանելի ոգեկան մեկ միավոր կա։ Դա հայ լինելու գիտակցությունն է, որն իշխում է բոլորիս վրա։ Հայրենիքը, հայրենասիրությունը ցնորքի ու կենթանի որոնումների մի խառնուրդ է, մեր հարատև ճիգերի հանդիպման մի վայր, որտեղ խառնվում, հյուսվում են մեր բոլորի երազները։ Մեր հայրենասիրության մեջ Դոն Կիշոտի ողբերգությունից ինչ որ բան կա, բայց դա էլ ապրելու ձև է, եթե կուզեք, բանաստեղծական մի ձև։ Վազգեն առաջին կաթողիկոս, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս։ Ժողովուրդ այլևս հասունացել ենք թույլ չտալու, որ Հայաստանի Հանրապետությունում գործեն քաղաքական գործիչներ, որոնք ավելի շատ օտար երկրյա գործակալներ են, քան իրենց սեփական երկրի քաղաքացիներ։ Երկու 2015 թվականին Վատիկանի Սանտա Մարտա կեցավայրում հանգարցակի հանդիպեցին երկու ընկեր. Խորխե Մարիա Բերգոլիոն, որը ավելի հայտնի աշխարհին Ֆրանցիսկոս Պապ անվանումով, և առաքելական եկեղեցու Արգենտինայի առաջնորդը Կիսակ Սրբազանը. Դուք պետք է տեսնեիք, թե ինչպես ուրախացավ Ֆրանցիսկոսը, երբ մարդկանց մեջ տեսավ Կիսակ Սրբազանին, իսկ դուք պետք է նաև տեսնեիք մարդկանց պլշած աչքերը, թե ոնց էին նայում, թե սա ով է, ում տեսնելով Ռոմի Պապը, մարդ, ով սրբություն է համարվում կաթոլիկ աշխարհի համար, անհասանելի բարձունք, գոռալով իմ ընկեր, գրկախառնվեց և սեղմեց իրեն։ Կանցնեն տարիներ, և ես հույս ունեմ, և ես վստահ եմ, որ գախնազերծված փաստաթղթերում մենք բոլորս կիմանանք, թե ինչ դեր է ունեցել Կիսակ Սրբազանը հայոց ցեղասպանության ճանաչման միջազգային գործընթացում։ Բայց իմ խոնարհումը հիմա ես ուզում եմ հայտնել Արգենտինայի հայ համայնքին, առաքելական, բողոքական և կաթոլիկ, այն ահռելի աշխատանքի համար, որ նրանք արել են բոլորիս համար։ Եվ կանցնեն տարիներ, գրքեր կգրվեն մեր համայնքների և Սփյուռքի կազմակերպությունների մասին։ Նաև ուզում եմ այստեղ ընդգծել Խաժակ Սրբազանի պատմական դերը, որի մասին մի օր վստակ խոսենք։ 2015 թվականին Գաբրիել Ջամբարջին և իր ընկերները ֆինանսավորեցին Հայոց Ցեղասպանության Ինստիտուտ Թանգարանի թանգարանային մասի վերանորոգումը, արդիականացումը և վերաբացումը։ 2015 թվականին, երբ բացվեց թանգարանը, Գափոն, ընկերների համար Գաբրիելը Գափոն է, Գափոն կանգնած հյուրերի մեջ հուզված նայում էր, և ես վստահ եմ, որ նա խոսում էր իր ծնողների հետ, իրենց պատմելով, որ ինքը արել է այն, որպեսզի մարդիկ տեսնեն և հիշեն, թե ինչից են փախել և հրաշքով փրկվել իր ծնողները։ Եվ մարդիկ հիշեն և երբեք չմոռանան, թե ինչ կատարվեց 100 տարի առաջ, երբ մորթվեցին, սպանվեցին, տեղահանվեցին ավելի քան 1.5 միլիոն մարդ։ 2015 թվականին շատ հայտնի
եւ շատ համեստ գործարար Ալբերտ Ավդոլյանը իր պատրաստակամությունը հայտնեց ֆինանսավորելու մի շարք միջոցառումներ։ Ալբերտ Ավդոլյանը աներևակայելի գործ է արել եւ անում Հայաստանի եւ հայ ժողովրդի համար։ Եվ դա մի փոքր դրվագ է, որովհետեւ կանցնեն տարիներ, երբ մենք բոլորս հույս ունենք կիմանանք, թե ինչ ահռելի ներդրում ունի նա Հայաստանի անվտանգության համակարգի մեջ։ Բայց դուք երևի կհիշեք Ալբերտի անունը, երբ Նիկոլ Փաշինյանի ողմակը շոու սարքելով դիվանագիտական անձնագրերից հայտնեցին, որ նաև վերադարձել է Հայաստանի Հանրապետության դիվանագիտական անձնագիրը Ալբերտից։ Ալբերտը չնեղացավ, նա շարունակեց ծառայել իր ժողովրդին։ Նա վճարեց 1.2 միլիոն դոլար մի նվերի համար, որը Հայաստանին մատուցել էր մի ուրիշ սփյուռքահայ, Սերժ Թանկյանը, որովհետև այն բանը, որը մեզ մատուցվեց որպես աննախադեպ և պատմական նվեր, System of a Down-ի և Սերժ Թանկյանի համերգը, հիշեք, նույն 2015 թվականին Հանրապետության հրապարակում, Հայաստանի ժողովրդի և Հայաստանի Հանրապետության վրա արժեցել է 1.2 միլիոն դոլար։ Մի քիչ թանկ է նվերի համար, բայց ինչևից է, այդ գումարը վճարել էր Ալբերտ Ավդոլյանը։ Մենք բոլորս գիտենք Սերժ Թանկյանի նվերի մասին, բայց մենք երբեք չենք լսել Ալբերտ Ավդոլյանի կողմից ֆինանսավորված նվերի մասին։ Այդ գումարից մի հետաքրքիր բան կա, որ ուզում եմ նաև այսօր ձեր հետ կիսվեմ։ Անգլերեն այդպիսի հասկացողություն կա, pocket cost կամ pocket money, գրպանային ծախսեր, գրպանային փողեր։ Դրանք փողեր են, որոնք ենթակա չեն պատճառաբանության։ Պայմանագրի մեջ, որի հատվածը տեսնում եք հիմա, System of a Down-ի շահերը ներկայացնող կազմակերպությունը ներառել է 273 000 դոլար որպես տղաների, նվեր անող տղաների գրպանային ծախսեր։ Մենք բոլորս ծանոթացանք հեղափոխության սիմվոլ Սերժ Թանկյանի հետ։ Սերժ Թանկյանին բոլոր ինքնամոռաց կանչում էին, մոռացել էին Կիզակ Սրբազանին, մոռացել էին Գաբրիել Ջամբարջին, մոռացել էին Ալբերտ Ավդոլյանին, բայց բոլորը գոռում էին, ուր է Սերժ, արի եւ փրկի մեզ, եւ Սերժը եկավ իր հետ բերելով նույնը, ինչ եղել էր 100 տարի առաջ, որովհետեւ հեղափոխության արդյունքում կատարվեց նույն ցեղասպանությունը, ուրիշ ձևով։ Խոնարվեցին եկեղեցիները, թալանվեցին վանքերը, սպանվեցին հայեր, մորթվեցին եւ գլխատվեցին տղամարդիկ եւ կանայք, դատարկվեցին գյուղեր եւ քաղաքներ, նույնիսկ գերեզմաններ։ Իսկ Սերժ Թանկյանը երջանիկ շարունակում է ապրել իր ռանչոյում։ Մենք այսօր խոսելու ենք տարբեր սփյուռքահայերի մասին, մենք այսօր խոսելու ենք ուրիշ ցեղասպանության մասին, մենք այսօր խոսելու ենք հայերի եւ ամենակարևոր հայկական թշնամու մասին, որովհետեւ հայերը ունեն թշնամի, որոնք որում չի ընտրել Հայաստանը կամ այն ժողովուրդը, որ ինքը իրեն է հրճակել հայոց թշնամի։ Բարի երեկո։Այո, պետք է իրերը կոչենք իրենց անունով։ Թուրքիան որոշել է, որ հայերը թշնամի են։ Թուրքիան որոշել է, որ Հայաստանի Հանրապետությունը թշնամական պետություն է։ Եվ Թուրքիան դա չի թաքցնում։ Եվ քանի որ հայերը թշնամի են, Թուրքիան պետք է ունենա գործակալական ցանց, եւ ունի գործակալական ցանց, որոնք պետք է աշխատեն Հայաստանի Հանրապետությունում, իշխ Թուրքիայի Հանրապետության։ Եվ այսօր ես ձեզ անելու եմ երևի թե մեր հանդիպումների ամենամեծ կամ ամենատխուր բացահայտումներից մեկը, որովհետև ես ձեզ ասելու եմ, թե ով է ամենաբարձր պաշտոնյան, որը հանդիսանում է Թուրքիայի եւ ոչ միայն գործակալ։ Քաղաքական հայտարարություն եմ անում, որ ես լուրջ վարկածներ ունեմ, որ այդ մարդիկ օտարերկրյա գործակալներ են։ Կարծում եմ, որ
այնպես շատ մեծ գաղտնիք էլ չի, որ Հայաստանի քաղաքական դաշտում եղել են եւ կան կլինեն նաեւ մարդիկ, ում գործունեությունը կարելի է որակել որպես գործակալ։ Բայց սկսենք սկզբից։ Մենք հայերս հաճախ մոռանում ենք, որ մեր թշնամին կրկնում եմ, թշնամին, ում մենք չենք ընտրել, որովհետեւ եղել են ժամանակներ, երբ հայերը եւ թուրքերը շատ նորմալ համատեղ կյանք են ունեցել։ Բայց եկավ մի պահ, երբ Թուրքիան կամ այն ժամանակվա Օսմանյան Թուրքիայի ղեկավարությունը հասկացավ, որ հայկական պետության ստեղծումը արդեն փաստ է, եւ այդ փաստը մոտենում է օրեցօր։ Եվ հայերը իմ կարծիքով եւ որոշ պատմաբանների կարծիքով ջարդվեցին, ցեղասպանվեցին եւ տարահանվեցին, որպեսզի չստեղծվի հայկական պետությունը Անատոլիայում։ Արդյունքում հայերը տեղահանվեցին եւ Անատոլիան դատարկվեց հայերից։ Բայց առաջինը Թուրքիայի նպատակին չհասավ, որտեղ Անատոլիան բնակեցվեց կամ բնակեցրեցին քրդերը, եւ հիմա կա հայկական հարցի փոխարեն քրդական հարց, բայց մենք այսօր դրա մասին չենք խոսելու։ Մենք խոսելու ենք, որ հայկական պետության ստեղծումով Կովկասում Թուրքերը իրենց հիմնական նպատակին չհասան, որովհետև ունենալ քրիստոնյա հայկական պետություն իրականում իրենց ռեգիոնալ շահերի տարածքում դա պրոբլեմ է։ Եվ այդ իսկ պատճառով Հայաստանը հանդիսանում է Թուրքիայի համար թշնամի երկիր։ Ես վստահ եմ եւ հույս ունեմ, մինչեւ սկսենք խոսել հիմնական թեմայի մասին, որ կգա մի օր, երբ Թուրքիան եւ Հայաստանը երջանիկ եւ կառուցողական կյանք կարողանան իրար հետ ստեղծել, բայց դա չի լինելու Նիկոլ Փաշինյանի ձեռագրով, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի պատկերացմամբ մենք պետք է պարտված, ջարդված, սպանված, ներողություն խնդրելով պահանջենք կամ մուրան խաղաղություն։ Ոչ, մենք պետք է ստիպենք, որ Թուրքիան ընդունի սխալները։ Մենք պետք է լինենք պահանջատեր մեր կորցրածի համար եւ պայմանավորվենք Թուրքիայի հետ, հասկանալով նաեւ իրականությունը, թե ինչպես ենք մենք համատեղ եւ ամենակարևորը, բարձ լավ իմաստով, հպարտ համակեցության հասնում։ Կամ մեզ թուրեն բռնում, թե երրորդ հանրապետությունով է սկսել հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Դա բացարձակ այդպես է, ինչպես նաեւ չկա այդպիսի բան, որ երրորդ հանրապետությունով սկսվեց Հայաստանի եւ Սփյուռքի այդ կամուրջի կառուցումը։ Ես ուզում եմ արագ ձեզ տամ մի քանի փաստական տվյալ, որպեսզի մեզ հասկանալի լինի այս ամբողջ մոզաիկան, թե ինչպես է հավաքվել։ 1960 թվականին Սովետական Հայաստանի ղեկավարությունը կազմակերպեց առաջին օֆիցիալ հանդիպումը Սփյուռքի կազմակերպությունների ղեկավարության եւ Սովետական Միության ղեկավար Նիկիտա Խրուշովի միջեւ։ Հանդիպումը տեղի ունեցավ Երևանում եւ այնտեղ կայացվեց որոշում, որը շատ կարեւոր էր՝ սկսել հարաբերությունները Սովետական Հայաստանի, Սովետ Միությունների եւ Սփյուռքի հետ։ Այստեղ խնդրում եմ շատ կարեւոր մի բան։ Այն ժամանակվա Սփյուռքը եւ այսօրվա Սփյուռքը, դրանք տարբեր Սփյուռքեր են, որովհետեւ նույն ինքը Սփյուռք բառն է, դա մեզ թելադրում։ Սփյուռքը դա սփռված հայությունն է։ Այդ հայությունը սփռվել է հիմնականում երկու պատճառով։ Պատճառ համար 1 անվտանգությունը, հայերը միշտ ստիպված են եղել փնտրել նոր վայրեր ապրելու, որովհետև հին վայրերում նրանց ջարդում էին, մորթում էին, դավանապոխ էին անում եւ այլն, եւ ընդհանանում էին։ Բոլոր հիմնական փաստերը խոսում են դրա մասին, եւ այդ պրոցեսը ավարտվեց, մեծ պրոցեսը ավարտվեց ցավալի հայոց ցեղասպանությունով։ Եվ կա երկրորդ Սփյուռքը, դա տնտեսական Սփյուռքն է։ Դա այն Սփյուռքն է, որը սկսվեց Հայաստանից, դուրս եկավ Հայաստանից, հաշվի առնելով Հայաստանի ծանր սոցիալ-տնտեսական վիճակները, բայց այդ Սփյուռքը
չի գնացել, որովհետև Սփյուռքին ջարդում է, այդ մարդկանց ջարդում էին եւ այլն եւ այլն։ Այդ Սփյուռքը գոյաբանական ֆիզիկական խնդրից չի գաղթել, խնդ սոցիալական ոչ պակաս կարևոր, բայց ուրիշ խնդիրների պատճառով է գաղթել։ Հետևաբար մենք կարող ենք ֆիքսել, որ կա երկու Սփյուռք՝ պատմական Սփյուռքը եւ հայաստանյան Սփյուռքը։ Եվ այս Սփյուռքերի կոնֆլիկտը եւ այս Սփյուռքերի անհասկանալի կապը Հայաստանի Հանրապետության հետ ծնեց այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք այսօր, երբ Սփյուռքը շատ անգամ սպանում է Հայաստանին, ինչպես որդին, որը պորտալարով կապված է մոր հետ, որ հիվանդանում է, մայրն էլ է հիվանդանում եւ փոխադարձ։ 1960 թվականից սկսած սովետական Հայաստանի ղեկավարության ես կարող եմ վստահորեն ասել, պատմական եւ հայլուն աշխատանքների շնորհիվ սովետական Հայաստանին ստացվեց այն, ինչ արդեն պատմություն է։ Դուք պատկերացնում եք, որ սովետական Հայաստանում բացվեց ցեղասպանության համալիր, հայոց ցեղասպանության հուշահամալիրը կառուցվել եւ բացվել է։ Սկզբում Յակով Զարուբյանի փայլուն դիվանագիտական եւ իր թիմի անշուշտ փայլուն դիվանագիտական աշխատանքի շնորհիվ, որը շարունակել է եւ ավարտի է հասցրել Անտոն Քոչինյանը, այդ երկու գործիչներին հաջողվեց աներևակայելին։ Հիշեք, որ 1960 թվականին Սովետ Միությունը փորձում էր լավ հարաբերություններ ունենալ Թուրքիայի հետ, նույնիսկ ընկվեց մի քանի պայմանագրի, որոնց հիմքում էր, որ Թուրքիան չի պահանջում, չունի պահանջ Սովետ Միություններից եւ փոխադարձ։ Եվ կա կապաղի, բառացի օրենամ ասում, կապաղի Մոսկվայում դիմադրություն, բայց նրանց հաջողվեց։ Հուշ գաղտնի էր պահվում նույնիսկ շինարարության ընթացքը։ Ես դա գիտեմ, որովհետեւ նաեւ իմ պապիկը Գրիգոր Հասրացյանը կոորդինացնում էր այդ աշխատանքները։ 2.5 տարի մարդ չի իմացել ծիծեռնակապերտի կառուցման մասին։ Մի օր առանձին խոսենք այդ ծրագրի մասին, հիշելով ճարտարապետներին, շինարարներին, լոբիստներին։ Բայց ես ուզում եմ ֆիքսենք, որ 1960 թվականից սովետական Հայաստանը բացվեց Սփյուռքին եւ դրվեց այն, ինչը այնուհետև դարձավ երրորդ հանրապետության արտաքին քաղաքականության հիմնասյունը, որովհետեւ մինչեւ այսօր Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության էլեմենտներից մեկը դա հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացն է, գոնե թե մինչեւ Նիկոլ Փաշինյանը այդպես է եղել։ Եվ ազգի ամենակարևոր, ամենաինտելեկտուալները զբաղվել են այդ գործընթացով։ Չմոռանանք, որ սովետական Հայաստանի պատմական արտգործնախարարը Ջոն Կիրակոսյանը եղել է հայոց ցեղասպանության դոկտրինայի, հայոց ցեղասպանության ճանաչման դոկտրինայի ձևավորողներից մեկը։ Նրան է պատկանում աշխատությունը երի թուրքերը պատմության դատարանի առջև։ 1960-ական թվականներին նաև ստեղծվեց առաջի կոմիտեն, որ այսօր մենք կարող ենք ասել Հայաստան-Սփյուռք կոմիտե, կամ Սփյուռքի, այսօրվա լեզվով ասած, Սփյուռքի նախարարությունը։ Սովետական Հայաստանը ներգրավել էր այն ժամանակվա ամենակարևոր հայերին։ Սփյուռքի կոմիտեի նախագահն էր Վազգեն առաջին կաթողիկոսը։ Սփյուռքի կոմիտեի անդամներն էին Պարուս Սևակը, Մարտիրոս Սարյանը, իմ պապիկիս հայր Մորուս Հասրացյանը, Սիլվա Կապուտիկյանը։ Դուք հասկանում եք, Վազգեն առաջինն էր ղեկավարում աշխատանքները Սփյուռքի հետ։ Երրորդ հանրապետությունը որոշեց Վազգեն առաջին մի գործընթաց, որը սկսել էր Վազգեն առաջինից, փակել ջղային գնոմիկ Մխիթար Հայրապետյանով եւ հպարտ ոչնչություն Զարե Սինանյանով։ Դրա համար էսօր մենք ընկել։ Ինչերից է։ Ցեղասպանության հուշահամալիրը ժամանակի ընթացքում դարձավ Թանգարան հուշահամալիր, իսկ հետո Ինստիտուտ Թանգարան հուշահամալիր, որովհետև այնտեղ կերտվում էր քաղաքական միտք։ Ծիծեռնակաբերտը դարձավ մեծագույն խնդրեմ Թուրքիայի համար, որովհետև արխիվները հավաքվում էին այնտեղ, միտքներ ձևավորվում այնտեղ եւ ստեղծվում էր պարունակություն, կոնտենտ։ Եվ այնտեղից էր, եւ այնտեղից է մինչեւ այսօր
կոորդինացում աշխատանքները ապացուցելու, որ Թուրքիան չի կարող մաս կազմել քաղաքակիրթ աշխարհի, մինչև չընդունի իր մեղքը։ Եվ դուք պատկերացնում եք, եթե Հայաստանի Հանրապետությունը, Սովետական Հայաստանը սկզբում, եւ Երրորդ Հանրապետությունը, անկախ Հայաստանը այնուհետև, ջանքեր էր դնում ծիծեռնակաբերդի մեջ, դուք պատկերացնում եք, որ Թշնամի պետությունը նաեւ պետք է ջանքեր դրնի, հակաջանքեր դնի այդ նույն ուղությամբ։ Եվ այդ պահից Թուրքիայի հատուկ ծառայությունները սկսեցին աշխատել այդ վայրում։ Եվ այնտեղ հանդիպեցին երկու անձնավորություն, որովհետև մեր պատմությունը սկսում է 2005 թվականից, երբ մի խոստումնալից երիտասարդ, ում հոգին սև էր, իսկ մտքերը պղտոր, բայց ամբիցիաները շատ բարձր, հայտնվում է այնտեղ, որովհետև նա սկսում է ուսումնասիրել հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ հայտնվում է թուրքական հատուկ ծառայությունների տեսադաշտում։ Երկու մարդ են հանդիպում՝ թուրք կուրատորը եւ երիտխոստունալից երիտասարդը։ Երիտասարդը իր հոգին ծախում է Թշնամուն եւ համաձայնվում է գորգախնի տեղեկություններ փոխանցել թուրքերին, թե ինչ է կատարվում ինստիտուտում, թե ինչ գործընթացներ են անում, ինչպիսի արխիվային աշխատանքներ են արվում, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Քիչ ժամանակ հետո Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ֆիքսում է երիտասարդի եւ Թուրքիայի կոնտակտները, որովհետեւ կային ժամանակներ, սիրելիներս, երբ ԱԱՑ-ն սատաններին չէր բռնում կամ չէր զբաղվում վարչապետի ընտանիքի բազմաթիվ ընտանիքի ֆիզիկական եւ ֆինանսական անվտանգությունով, այլ զբաղվում էր Հայաստանի Հանրապետության անվտանգությունով։ Եվ այդ ժամանակներում հակահետախոզությունը ֆիքսում է եւ հրավիրում է երիտասարդին զրույցի, դնելով փաստերը, ապացույցները եւ ասելով, որ գիտես ինչ, քեզ սպառնում է կամ պետական դավաճանության համար ազատազրկում, և քո ամեն ինչի վերջ, կամ դու պետք է դառնաս մեր գործակալը եւ մեզ պատմես, թե ինչ ես պատմում թուրքերին։ Եվ սկսվեց այն, ինչ սպիոնական կինոներում կոչվում է դվայնոյ ագենտ։ Հետևաբար հիշեք, սկզբում երիտասարդին վերբով կարեցին թուրքերը, այնուհետև Հայաստանի ԱԱՑ-ը արեց կոնտրվերբովկա, սարքելով նրան դվայնոյ ագենտ։ Եվ երիտասարդը սկսեց աշխատել համ-համ, պատմում էր թուրքերին այն, ինչ պետք է պատմեր թուրքերին, ԱԱՑ-ն թույլատրում էր նրան այն, ինչ պետք է պատմեր, եւ իմանում էր, թե թուրքերը ինչի վրա են ուշադրություն դարձնում, եւ փորձում էր ֆիքսել թուրքական հատուկ ծառայությունների շարժը Հայաստանում։ Իսկ երիտասարդը փորձում էր հաճույք ստանալ բոլոր անցկերից, որովհետև նա խնդրել է եւ թուրքերին, եւ ԱԱՑ-ին, եւ նրանք ապահովում էին նրա Ա ֆինանսական բարեկեցությունը, Բ փորձում էին նաեւ ապահովել նրա կարիերան, որովհետև ժամանակի ընթացքում նա տեղավորվեց այնպիսի հետաքրքիր եւ թուրքերի համար ռազմավարական վայրերում աշխատանքի, ինչպիսին են ազգային արխիվը, այնուհետև գնաց ժամանակը նա տեղավորվեց Ռուբեն Վարդանյանին պատկանող Ավրորա հիմնադրամը, HSBC բանկը, եւ այլն, եւ այլն։ Աստված գիտի, թե ինչեր է փոխանցել նա եւ թուրքերին, եւ Հայաստանի հատուկ ծառայություններին, իար մասին, բոլորի մասին, բոլորիս մասին, ինչերից է։ Ժամանակը գնում էր առաջ, երիտասարդը թուրքերի խորհրդով սկսում է համագործակցել Նիկոլ Փաշինյանի հետ եւ դառնում է Նիկոլ Փաշինյանի թմի կարկառու ներկայացուցիչ։ Ժամանակը գնաց եւ թուրքերը եւ ադրբեջանցիները Հայաստանում կազմակերպեցին հեղաշրջում։ Եվ Հայաստանի Հանրապետության վարչապետ դարձավ այն թուրիմացություն մարդասպան դավաճանը, որը դեռ այսօր ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Իսկ մեր հերոսը դարձավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Այո, որովհետև երիտասարդը, որի մասին ես խոսում եմ, Արարատ Միրզոյանն է, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության գործակալ,
որովհետև գործակալ նաև Թուրքիայի Հանրապետության հատուկ ծառայությունների։ Ես գիտեմ, որ այն ինչ պատմեցի, ձեզ թվում է անհավատալի։ Ես գիտեմ, որ այն ինչ պատմեցի, ձեզ թվում է ինչ-որ մի ֆիլմից դրվակ, Տեհերան 43-ից, ուր կային մեր հերոսները, որոնք որսում էին հակահերոսներին, կամ Ջեյմս Բոնդից, կամ Շիրլիցից։ Ցավոք սրտի սա իրականություն է։ Եվ սա իրականություն է, որը մեզ պետք է ստիպել ավելի խորը մտածել։ Որովհետև, երբ Նիկոլ Փաշինյանը դարձավ Հայաստանի Հանրապետության վարչապետ, նա պահանջեց, որ իրեն զեկուցեն գործակալական, գործող գործակալական ցանցերի մասին եւ առաջի հերթին նա պահանջեց, որ իրեն զեկուցեն ԱԱԾ-ն, թե ովքեր էին իր շրջապատում գործակալները։ ԱԱԾ-ի ղեկավարությունը, ինչպես ասել եմ նախորդ մեր հանդիպման ժամանակ, հրաժարվում է դա անել, բայց գտնվեցին ԱԱԾ-ում ոչ այդքան պարկեշտ սպաներ, որոնք արեցին ամենաանթույլատրելի բանը՝ գործող գործակալներին, ինչպես ասում են, վառեցին։ Նիկոլ Փաշինյանը օգտագործեց եւ օգտագործում է այդ դոսիեները իր անվտանգության եւ իր իշխանության պահելու համար, բացի մեկից։ Նա ուներ արդեն տեղեկություն, որ Արարատ Միրզոյանը թուրքական եւ ԱԱԾ-ի ագենտ է, որովհետեւ նրան զեկուցվեց դա իր իշխանազավթման առաջի օրերի ընթացքում։ Բայց դուք գիտեք, որ դրանից հետո անցան ամիսներ, եւ նա Արարատ Միրզոյանին սարքեց մեր երկրի երկրորդ մարդը դեֆակտո, իմանալով, որ ագենտ է։ Իսկ ինչու դա արեց? Դա արեց մի պարզ պատճառով, որտեղ նա միշտ գիտեր, որ Արարատ Միրզոյանը ագենտ է։ Նա միշտ գիտեր, որովհետեւ նրանք իրար հետ են այդ կառուցել այդ ամենը, որովհետեւ Արարատ Միրզոյանը ամենամեծ կապավորն է Հայաստանի եւ Թուրքիայի, որովհետեւ Արարատ Միրզոյանը ներկայացնում է Հայաստանում Թուրքիայի շահերը։ Եվ ես գիտեմ, որ դուք հիմա մտածում եք, իսկ ո՞ն է այս ամենի ապացույցը։ Ասապայց այս ամենի ապացույցը շատ պարզ է։ Մի նամակ, որը սովորաբար գործակալները տալիս են ԱԱԾ-ին, որը ամենագաղտնի բանն է, որը ունի ԱԱԾ-ն, որովհետև դա ինքնախոստովանական նամակ է, գրված ագենտի ձեռքով, որ ես ինչ-ինչ համաձայնություն եմ տալի աշխատել ԱԱԾ-ին, եւ դա անում են ագենտները, որոնք չեն գալի եւ ծառայություններ իրենց առաջարկում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության կամ երկրին։ Դա անում են մարդիկ, որոնց բռնում են ինչ-որ կեղտոտ բանի վրա եւ անում են պերևերբովկա։ Եվ այսօր ես ձեզ ցույց կտամ ապացույցը։ Ես գիտեմ, որ դուք դրան եք սպասում, որովհետև իթիպ այլ փաստաթղթերի, Արարատ Միրզոյանի եւ ուրիշ գործակալների, որոնք նստած են կառավարությունում, ազգային ժողովում եւ ազգային ժողովի բարձր ամբիոնում, ես այսօր կհանեմ այդ փաթեթից մի հատ հետաքրքիր թուղթ։ Դա Արարատ Միրզոյանի դիմումն է եւ կկարդամ ձեզ այն, բայց մեր հանդիպումից հետո, մի քանի ժամ հետո, ես կդնեմ այս թուղթը իմ Telegram ալիքում, որպեսզի դու կարողանաք նայել եւ համեմատել Արարատ Միրզոյանին այս ձեռագիրը, թե ոչ։ Իդեպ Արարատ Միրզոյանի ձեռագիրը կարող եք գտնել ինտերնետում։ Ես Արարատ Սամվելի Միրզոյանը, գիտակցելով Հայաստանի ազգային անվտանգության ծառայության դերը, Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների շահերի պաշտպանության գործում, օտար երկրյա հատուկ ծառայությունների դեմ պայքարում, տալիս եմ իմ համաձայնությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքների շրջանակում եւ իմ հնարավորությունների սահմաններում աջակցել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը։ Այս համատեքստում ինձ հայտնի դարձած տեղեկությունները, որոնք կարող են եւ պետական եւ ազգային գաղտնիք պահպանել, պարտավորվում են պահել գաղտնի։ Արարատ Միրզոյան, 7/11/2007 թվական։
շուտով կդնեմ եւ դուք ինքներդ կտեսնեք եւ կարողանաք հաղթալ եւ ըմբոշխնել եւ հասկանալ, որ մեր երկրի համար երկու կարևոր պաշտոնյան գործակալ է, ագենտ, ինչպես նաեւ շատերը։ Ինչքան մարդ պետք է ստոր լինի, որ լինելով ցեղասպանության մասնագետ համագործակցի ցեղասպանություն կազմակերպող երկրի հետ։ Ինչքան մարդ պետք է վախկոտ լինի, որ վախենալով դատարանից սկսի համագործակցել ուրիշ գաղտնի ծառայության հետ։ Նույնիսկ եթե դա իր երկրինն է, որտեղ դա չի կոչվում ծառայել սեփական երկրին, դա կոչվում է լինել գործակալ, քանի որ դու արդեն գործակալ ես։ Ինչքան մարդ պետք է տականք լինի, որ պատմի Թուրքին իր երկրի գաղտնիքների մասին, ինչքան մարդ պետք է չմո լինի, որ իր ընկերների մասին գաղտնիքները պատմի Հայաստանի ԱԱՀ-ին ամեն անգամ, երբ ընկերների հետ վերջանում էր հանդիպումը, ինչքան մարդ պետք է մարդ չլինի, որ իր երկիրը մի ուրիշ գործակալի հետ համաձայնեցված ծախի, եւ ինչքան մարդ պետք է չգիտեմ ինչ լինի, որ չմտածի, որ իր սեփական երեխաները մի ամբողջ կյանք լինելու են դավաճանի երեխեք, մարդասպան, չմո, տականք, գործակալ, դավաճանի երեխեք։ Եվ այո, պետք է լինի լուստրացիա։ Եվ մենք պետք է իմանանք բոլոր ագենտներին, գործակալական ցանցերը պետք է բացվեն, եւ նրանք պետք է պատժվեն։ Եվ այո, մենք պետք է իմանանք ովքեր են մեր մեջ դավաճանները, եւ մենք պետք է այդ դավաճաններին պատժենք։ Ես բազմիցս ասել եմ, որ սրանց դեմ քաղաքական պայքար չկա, որովհետեւ սրանք մարդիկ են, ովքեր դավաճան են, մարդասպան եւ գիտակցված տարել են մեզ կապիտուլացիայի։ Ամենամեծ հարցը, որը պատտվում է Հայաստանում, որ այս աղետը սրան կարել են, որովհետեւ չունեին փորձ, թե որովհետեւ նախապատրաստել էին եւ մտածված էին արել։ Ռեկուեմների ընթացքում դուք ապացուցվել եք բազմիցս, որ ամեն ինչ եղել է մտածված եւ ամեն ինչ եղել է նախապատրաստված։ Եվ սրանք ընտրեցին Թայլատի եւ Սողոմոն Թեյլերանի միջև Թայլատին, եւ մենք սրանց հետ քաղաքական պայքար անելու չունենք։ Սրանք Մոնթեի եւ Թուրքի մեջ ընտրեցին Թուրքին, Նժդեի եւ Թուրքի մեջ ընտրեցին Թուրքին, Դուշման Վարդանի եւ Ասկոլ Կաշոտի եւ Թուրքի մեջ ընտրեցին Թուրքին, եւ զրոյացրեցին բոլորի արածը։ Բոլորը եւ բոլորս ունեցել ենք եւ ունենք մեղքեր։ Մեղքեր ունեին Զաղուբյանը եւ Քոչինյանը, բայց արեցին այն, ինչ արեցին, ստեղծեցին երկիր։ Մեղքեր ուներ Նժդեն, բայց Նժդեն պահեց Զանգեզուրը։ Մեղքեր ուներ Դրոն, բայց Դրոն կռվեց Թուրքի դեմ։ Մեղքեր ուներ Անդրանիկը, բայց Անդրանիկի պատվին այսօր երկեր են երգում։ Վստահ եմ, որ մեղքեր ուներ Մոնթեն, բայց Մոնթեի անունով երգում են։ Մեղքեր ունեն Ռոբերտն ու Սերժը, ունեին Վարդանն ու Աշոտը, մեղքեր ունի Բալասանյան Վիտոն, բոլորը մեղքեր ունեն, բայց նրանց երեխաները մի ամբողջ կյանք ման են գալու գլուխները բարձր, որովհետև բոլոր մեղքերով հանդերձ, նրանք Թուրքի տակ չեն պարկել, Թուրքին հոգիները չեն ծախել, նրանք կռվել են Թուրքի դեմ եւ հաղթել են Թուրքին։ Իսկ դուք պարկել եք Թուրքի տակ, եւ ձեր երեխաները մի ամբողջ կյանք պատերի տակ են մանգալու, իսկ անունները եւ ազգանունները վստահ են փոխել, որ չնեն Բոզի տղա։ Բարով մնաք, կհանդիպենք շուտով։